Դեռահասությունը ինքնին համարվում է ճգնաժամային ժամանակաշրջան եւ ինքը իր շատ սրացված դրսևորումներն ունի, որը որ շատ անհանգստացնող է։ Ինչու, որովհետեւ դեռահասի մոտ տեղի են ունենում ֆիզիոլոգիական բուռն փոփոխություններ, ինչը առաջ է բերում իր հետևից մի շարք նաեւ հոգեբանական փոփոխություններ։ Փոխվում է նախ դեռահասի ինքնագիտակցությունը, փորձում է հասկանալ ով է ինքը եւ սոցիալական եսն է առաջ գալի, այսինքն դեռահասը փորձում է հասկանալ ինքը ով է այլ մարդկանց ընկալումներում եւ առհասարակ ինքնագնահատականը ինչպես է ձևավորվում դեռահասի մոտ։ Դեռահասի մոտ առաջ է գալի մեծահասակության օրագոյացումը, այսինքն փորձում է ինքը հանդես գալ նախկին երեխա կարգավիճակի ի համեմատ ավելի մեծահասակության դիրքերում եւ անընդհատ իր վարքում եւ իր գործողություններում փորձում է ցույց տալ, որ ինքը այլևս նախկին երեխան չէ, արդեն մեծ է եւ ունի որոշակի պահանջներ, որոնք որ բնորոշ են մեծահասակությանը։ Փոխվում է դեռահասի ինքնաընկալումը, այսինքն, եթե նախկինում դեռահասը մտածում էր, որ ինքը երեխա է եւ իր մարմնի ձևն ու չափսերը նույնպես համապատասխանում են երեխայի չափանիշներին, դեռահասության տարիքում արդեն փոխվում է մարմնի ձևը, ի հայտ են գալի արդեն նոր որակական փոփոխված մարմնական դրսևորումներ, որին որ պետք է ընտելանա դեռահասը կարողանա ընկալել իր սեփական մարմինը համապատասխան փոփոխություններով։